մսակեր ունենալը նշանակում է, որ այն ինչ որ մսակերների համար ես պատրաստում, դրա ուսակերի տարբերակներ պետք է կարողանաս պատրաստել, կամ գոնե դրան շատ մոտ լինի, եթե համով չէ, գոնե տեսքով։ Հիմա մեր աղջիկը բուրգեր էր ուզում, տղաներին բնական է մսով պատրաստեցի, իրեն էլ պատրաստում եմ կամ դդմիկով, կամ զուկինիով։ Եվ շատերդ գիտեք, մենք զուկինիով, կաբաչկայով կատլետը ոնց ենք պատրաստում, դրա պես մի բան է, բայց թեթևակի փոփոխություններով ավելի առողջարար տարբերակը կլինի, որ սովորական ալյուրի փոխարեն whole wheat, այսինքն ամբողջ հատիկի ալյուր եմ դնում ու յուղով տապակելու փոխարեն անյուղ եմ տապակում, ահա, երկու փոփոխությունը դարձնում է ավելի առողջարար, որը իմ այդքան էլ չնախընտրած տեսակն է, բայց խորհուրդ է տրվում։ Հիմա ոնց ենք պատրաստում, շատ հեշտ ու հասարակ։ Նախ քերում ենք դդմիկը, կամ զուկինի է ինձ մոտ։ 3 հատ դդմիկ ունեմ, քանակը կապ չունի։ Ինչքան ուզում եք, այդքան էլ կպատրաստեք։ Ամեն ինչ անում ենք աչքաչափով։ 2-3-ի դեպքում 2 հատ ձու եմ օգտագործելու, սոխ ունեմ կանաչ, կլոր սոխն էլ կլինի ի դեպ, քերած։ Կանաչեղենից սամիթ ունեմ, մի քիչ համեմ, մի քիչ էլ մաղադանոս ունեմ։ Ինձ թվում է կանաչեղենն էլ, ձեր սիրած կանաչեղենները կարող եք օգտագործել։ Աղ ունեմ, սև տակտեղ ունեմ, կարմիր տակտեղ ունեմ ու կորիանդրի փոշի ունեմ։ Եթե ունեք սիրած համեմունքներ, որ ասենք թեկուզ մսի մեջ եք խառնում, երբեմն քիմիոն եմ ավելացնում, քրի եմ ավելացնում, այս անգամ պարզ ու հասարակ ենք անում։ Հա, հիմա ինչ ենք անում, նախ մի հատ դդմիկը կքերեմ քերիչով, քերելու եմ ցանցի մեջ, ցանց ենք ասում, մաղ, որ այդ հյութերը դուրս տան։ Մանրով կարող եք քերել, ավելի տեսքը լավն է լինում կոտլետների, խոշորով ավելի այսպես բիզ-բիզ է լինում, ոնց նախընտրում եք։ Ջան, այո, հյուր ունենք։ Ահա, հիմա մի հատ սրանք քերեմ, անցնենք առաջ։ Սա պատրաստ է, սա մի կողմ եմ դնում։ Երևի 10, մոտավորապես 10 րոպե մնա, հերիք է։ Այդ ընթացքում մինչև կանաչեղենը կտրատեք, մինչև էս կողմեն կողմ, այդ հյութերը դուրս կտա։ Սա այսպես դնեմ մի կողմ։ Մեր ձայները անպակաս, չէ՞։ Ձուն կապ չունի, սենյակային կամ ինչ ջերմաստիճանի ուզում է լինի։ Ձուն կկոտրեմ, կանաչեղենս, արքան ավելի ճիշտ արդեն կոտրել էր մի ձուն։ Հիմա, որ իմանա իրա գործը ես եմ արել, լավ բան չի ստացվի։ Սխտորը չեմ հիշում, ասացի սխտոր, սխտորն էլ ըստ համի, 2 հատ կդնեմ, 2 փոքր պճեղ։ Կանաչեղենը կկտրատեմ, սա արդեն պատրաստ կլինի, որ քամենք։ Սառուց չես սարքում, հիմա դու զիբիլ ես անում։ Այո։ Այո։ Այս Ես գիտեմ ինչ ես անում, թե դու։ Էս ինչով ա խաղում, Լուսին։ Ձայներն անպակաս։ Էլ ուրիշ խաղալիք տվեք էլի մի հատ։ Ինչ լացակումած ձայն ունեի, զգացիք։ Դու ես արել, դու կոտրել էիր, չէ՞։ Դու կոտրել էիր, ես դրեցի մեջ, հեսա դու ես խառնելու։ Մի րոպե պատարակ հաղթանի, հա։ Դու արդեն կոտրել էիր, չես հիշում, խառնի։ Ես եմ խառնում։ Խառնի, հերք անեմ տղաս։ Մինչև խառնակիչը կխառնի, աղն էլ ես դու դնելու, չէ՞։ Ու շատ չես դնելու այս անգամ։ Իմիջիայլոց ինչ եմ մոռացել, սրան կարելի է մի քիչ աղ անել, այդպես ավելի շուտ է դուրս տալիս հյութը։ Մտքերով ընկա ու մոռացա։ Make the same pot. Վայրկյան, 2 րոպե, մինչև Is it gonna be խառնի։ good? Չնայած արդեն դուրս է տվել, հա։ Is it gonna be good? Շատ համով է լինելու, հա։ Is that gonna be hot? Չէ, կծու չի լինելու։ Is that gonna be spicy? Չէ, կայֆի խառն եք հարցր տաս։ Սա հիմա կքամեմ, այսպես հենց ձեռքով էլ կքամեմ, կամ կարող եք ինչ-որ գդալով այսպես սեղմել ցանցին, էլի հյութը դուրս կգա, հա։ I wanted to put the egg. Արքա, հիմա չի ներելու ինձ, որ ձուն ես եմ կոտրել ու ամբողջ կյանքում չի ներելու, ոչ թե հիմա չի ներելու։ Հիմա սա կքամեմ, կխառնեմ, ալյուրը այնքան եմ ավելացնում, որ այսպես թանձր զանգված լինի, շատ ջրիկ չլինի, շատ պինդ էլ չլինի, որ շատ ալրահամ ալյուրոտ չլինի։ Չգիտեմ, ճիշտ ասեցի ալյուրոտը։ Ապրես, ինչ լավ ես խառնում, արքա։ Mom. Բերում եմ հիմա։ Ավելի լավ է ձուն բերենք, ամենքը կոտրի։ Ձայնը մի քիչ քիչ կլինի, ահա, կոտրի։ Հիմա կեղևախառը լցրա սրա մեջ, հետո էլ քուրիկը ուտելուց կբողոքի։ Այ տենց։ Եղավ։ Այս հենց ենք ձուն կոտրում։ Ապրես, մեջը բան չմնաց կեղև։ It went in. It went in? Okay, good. Ասում եմ, ընկավ մեջը։ Դե լավ է, մեջն է ընկել, հեռու տեղ չի։ Okay, մի քիչ ես տաք տեղ ավելացնեմ։ Հերիք է, ապրես։ Մի քիչ էլ սրանից կավելացնեմ, արդեն թավան սկսել եմ տաքացնել, անպայման պետք է այն չկպչող տակով թավաներից լինի։ Մի քիչ էլ կորիանդր կդնեմ։ Դիր։ Կարծես բան չենք մոռացել։ Մամաս կարտոֆիլ էլ էր քերում սրա մեջ, ավելի խրթխրթան էր լինում, բայց կարտոֆիլի համը այդպես էլ չսիրեցի սրա մեջ, ես չեմ ավելացնում, բայց կարող եք կարտոֆիլ էլ դնել։ Արդեն խառնել ես, մի քիչ էլ ալյուր դնենք, հա։ Ալյուրն էլ ասացի, էլի աչքաչափով։ Այո, ասա ալյուր։ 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 Ահա, ալյուրն էլ դնենք, աղի համը տեսնենք ու կարող ենք տապակել։ Ու շատ կարևոր է, եթե ինչպես բուրգերի համար եք անում, շատ լավ կլինի, որ բուրգերի հացը, ասենք, չափով եմ անում, որ հավասար, հացին հավասար լինի։ Այդ զանգվածը լցնելիս մի հատ հացը պահում եմ վերևում, որ չափը վերցնում եմ այսպես, ասենք, որ ճիշտ չափի լինի, չէ։ Հետո հացն էլ մի կողմի վրա եմ, ասենք, տաքացնում թեթևակի պատրաստելուց առաջ, բայց հիմա հələ հացի ժամանակը չէ, որտեղ յուղ չեմ դրել մեջը։ I did great. Մի քիչ էլ։ Մի հատ կողքերը քերենք։ Մեզ մոտ գործը երկու հոգով է անպայման արվում, որ լավ լինի։ Որովհետև թույլ չի տալիս, որ ինքնուրույն բան անես։ Հիմա այս զանգվածը իմ կարծիքով մի փոքր էլ կարելի է ալյուր դնել։ Հələ տեսեք, մի քիչ ծորուն է։ Ակա ջան, մի քիչ երաժշտությունը, հետևի ֆոնը մի քիչ ցածր։ It's raining. Երևի մի քիչ էլ, հա։ I should do it. Այո։ Էդ էլ կխառնես ու շերեփս պատրաստ է։ Շերեփով եմ լցնում, որ շատ գդալով էլ կարող եք։ Հավասար չափերով անելու դեպքում համար բնական է ինչ որ միաչափ գդալ եք վերցնում։ Ինչ պարզ բաներ եմ, չի ասում։ Անգլերեն ալիքի վրա եմ գնում, այնտեղ ամեն ինչ այնքան մանրամասն եմ Is ասում։ it enough? Հա, հերիք է։ Ինձ թվում է արդեն կարող ես գնաս։ Չէ։ Ոնց որ չէ։ Եկասի մի հատ վերցնեմ հələ։ Ոնց որ լավ է։ Հիմա ուր է մեր չափը, չափը դնենք ստեղ։ Ու այսպես հեշտ ու հասարակ կոտլետներ ենք պատրաստում, վեջի բուրգեր ենք ասում։ Չենք ասում, այդպես են ասում ամերիկացիները։ Հիմա այսպես կտարածեմ, լավ տաքացված պետք է լինի թավան։ Հատ էլ չափը կվերցնեմ, շատ լավ է։ Հա։ Ու արդեն ինչ եք սիրում ձեր բուրգերը, ինչ բանով եք սիրում, ինչ են ասում, մածուկ, սիճուկ, սիճուկ, սոուսով, քեչափով կամ ասենք, ինչ բանջարեղեն սիրում եք։ Լոլիկ եմ դնում, հազար եմ դնում։ Դնողն էլ ինչ ուզում, մի քիչ քոնը այն կողմ դիր գոնե, տղես։ Մի խոսքով, էս էլ մեր այսօրվա կոտլետները, հիմա արագ լոլիկը կտրատեմ, հազարը կտրատեմ, պատրաստեմ։ Բաղադրատոմս ներքևում հղումը կդնեմ շատ։ Can I put it here. Դիր, արդեն դու սկսել ես գործը քո, կյանքը քոնն է, արա, ինչ ուզում ես։ Երևի ես մտածում I did it. Ես էլ չնկարեմ ոչ մի բան, ապրես տղես, հա, շատ։ Baker. Արդեն ունենք փոխարինող։ Հացն էլ է ուզում տաքացնել այստեղ տղես։ There. Այստեղ։ Ապրես։ Like over, right? Այո, հերիք է երևի։ Հայերեն պետք է խոսաս, էս հայերեն շոու է։ Գիտեի՞ր։ Չգիտեի՞ր։ Սրանց առաջ անգլերեն էինք նկարում, էլի գլխավոր դերում էր ինքը պարտադիր։ Mom, can I put down? Չէ, սպասի, համբերի։ Իբր ուզում էի, որ բանը, կոկիկ ստացվեն, սիրուն լինեն ավելի տեսքով, ձևով, մանր քերեցի, ու հիմա նա տեսք նայեք։ Սիրտը լինի երգում։ Ապրես, տղես։ Okay. Էն ի՞նչ ա պետք, երեխեն գործ անի, մայրն էլ կողքից նայի։ Can I put that? Ահա, ամեն ինչ դու ես դնելու, Լիլիթի համբուրգերն ա սա։ Լոլիկն էլ կտրենք։ Tomato? Համսով ա շատ համեղ լինում։ Բայց համս փնտրեցի չգտա, առանց համսի մի կերպ կուտի։ Tomatito. Tomatito. Oh yeah. Բոլոր սենյակներում կոնցերտ ա։ Լուսո։ Ալքա, հիմա ստեղ ոչ մի բան մի դիր, մի հատ հացը տաքացնենք։ Okay։ Okay. How long is it gonna take? Ինչ։ How long it's gonna take? Դե համբերի, ոնց որ դու ես ուտում։ Մեկ հատ չես ուտելու։ Կուտես։ No. 2 րոպե էլ է, պատրաստ է։ Ընթացքում որ տեսնեք էլի այդ հյութը հավաքվում է, մի փոքր էլ ալյուր ավելացրեք։ Համբերի, մի րոպե։ Հիմա սա արդեն պատրաստ է, կվերցնեմ, հացն էլ կտաքացնեմ։ I can put it? Չէ, սպասի։ Սրանք արդեն, սրանք էլ են եղել։ Oh my god. Լավ էլի Ալքա, ասում է, oh my god։ How long is it gonna take? Ահա, հացը 2 րոպե տաքացնեմ, որ ավելի համեղ լինի, հետո հացը սառնանում եմ պահում։ It takes forever. Now, Շատ լավ է։ Now can I Հումուսն էլ put it? գտանք։ Լիլիթը քեֆ ա Can I անելու put it? այսօր։ I can put it? Հա, ինչ ուզում ես արա, մենակ զգույշ քեզ չվառես։ Էլ արդեն ինչ ուզում է կարող է անի։ Սա կդնեմ, հումուսը կքսեմ, ուրա քսիչը։ Շատ համեղ ա լինում հումուսով։ Մի հատ լոլիկ կդնեմ, կամ էլ երկու հատ կդնեմ։ Սրանք Am I good at this? You're the best, ասում է, լավ եմ անում։ Քո պես չկա։ Մի քիչ էլ Can I երևի։ put it now? Հա, հա, դիր, էլ արդեն ինչ անես, լավ ես անում։ I did it. It looks Մի good. հատ համը պետք է տեսնեմ։ Oh, that's a cool burger. Can I try to put that? Ինչ։ That. The burger. Hey, Mom. Կտրած ավելի հեշտ Մամ, կլինի։ Ապրես, տղես, մերսի։ You're welcome. Սպասի, մի հատ գցեմ, համը տեսնեմ։ And I do have to put those on the top, right? Can I Շատ make, համեղ է։ can I make those? Կծուն մի քիչ պակասություն Put on the անում։ top. Ինչ Put ես them- ուզում։ Put them on the top. Ինչ, էս դնեմ։ Yeah, on the top. No, on the top. Լրիվ իրա վրա է վերցրել, ոչ թողում է խոսես, ոչ թողում է մի բան անես, ոչ The թողում։ top of it. Առաջ Արքա ջան, չէ, հա, ահա, ասում է դիր սա սրա վրա։ No, with this. Վայ, Արքա։ Սենց։ Oh. Այո։ Yeah. Լավ է, սիրուն եղավ, մի հատ էլ սենց նկարենք, արամ։ Maybe with Շատ համեղ է ստացվել։ Հիմա ոչ կարող եմ խոսել, ոչ հիմա արդեն տեսնում եք գլխավոր դերասանին։ Eat pickle. Այո։ How does it taste? Շատ համեղ է, շատ լավ տվեցիր։ Can I try? Կծու կծու է։ But it's too sour. Ինչ համով ես սարքել տղես։ Ապրես։ Yeah? Բաղ կծես մի հատ։ No. Ինչի՞։ Վառվեցին, շուռ տուր։ Էս էլ էսօրվա մեր տեսանյութը դդմիկով կոտլետ, ասեմ թե բանջարեղենով բուրգեր։ Հետո կորոշենք, մի հատ խելքի կգանք։ Այդքան բան, ապրեք, որ դիտեցիք, կհանդիպենք շուտով։ Ասենք համով է շարքը։ Ավել պակաս կներեք։